հրապարակից սա պետի լինի ազատության հրապարակից ծրագրի նվազագույնը։ Ծրագիր առավելագույնը հետևյանն է։ Ռաֆի Հովանիսյանը դե յուրե պետք է հրճակվի Հայաստանի Հանրապետության նախագահ։ Ինչ է պետք անել սրա համար։ Առաջինը, այն հարթակը, որը գլխավորում է Ռաֆի Հովանիսյանը, պետք է ծայրահեղ, ես դրանում չեմ էլ կասկածում, որ այդպես կլինի, պետք է ծայրահեղ, բաց, ազնիվ և անկես լինի Հայաստանի Հանրապետության ժողովրդի հետ։ Քաղաքական պրոցեսները պետք է լինեն, պետք է տեղավորվեն կատարյալ թափանցիկության և հրապարակայնության շրջանակներում։ Չեմ էլ կասկածում, որ այսպես կլինի։ Հաջորդը, պետք է Սերժ Սարգսյանը ոչ մի հանգիստ գիշեր չանցկացնի այսօրվանից սկսած։ Յուրաքանչյուր հաջորդ օրը նրա համար պետք է լինի անկանխատեսելի։ Նա այսօր չունի օրինական իշխանություն, բայց նա այս պահից սկսած պետք է ապրի նույնիսկ իր ապօրինի իշխանությունը կորցնելու, ամեն վայրկյան կորցնելու վախը սրտում։